Was kann ich auch irgendwo schon Kann auch was mit Bandsch koste. Ich kann genau die Privatne knun. Da haben wir auch mehr Kavor. Warte, Kasme. Bollo, Irans, warte, Kasme. Irans Antamner. Und ich wusch mich. Hallo, wir sind hier in Karakazi. In Schort geteilt, Nicole Pashinyanin. Որպես քաղաքացի, երկրի քաղաքացի, խորհուրդ կտայի հրաժարականը ինքնակամ հեռանալ. Վտանգավոր է երկրի վիճակը, շատ. Իսկ երկիրը վտանգի առջև կանգնեցնելու համար ով է մեղավոր կամ ովքեր են մեղավոր? Կառավարության անդամները լոտիլի մեղավոր. Որպես երկրի քաղաքացի ինչ խորհուրդ կտայիք կառավարության ղեկավար Նիկոլ Փաշինյանին? Դե խորհուրդ կտամ, որ տեղը տեղի ղեկավարի երկիրը, ոնց որ խոսքեր տվե, թո իր խոսքերը խոստումները կատարի. Այն թորը ծառայմա Խնձորեսկում, ես շատ եմ անհանգստացած. Ես ամսի 20-ին էլ իր ախպերն է ետալու. Ես բողմ եմ էլ մտածմունքից, հանկարծ կարիվ չլի, պատերազմ նորից չսկսի, երկրի վիճակ էլ ավել չվադանում, դի մտածենք կառավարության անդամները, ուրիշ ոչ ոք։ Վերջին տարիներին վտանգը սպառնաց այն առումով, որ մենք այլևս էլ չենք կարող այս ժամանակահատվածում ապահովել մեր անկախությունը, քանի որ նախկինում եղել է կախյալ վիճակ, բայց չի եղել պատերազմ։ Հիմա երբ ուզում ենք կախյալ վիճակից դուրս գանք, կա պատերազմ։ Միտքս դրանով եմ ձևակերպում։ Այս պայմաններում ով է մեղավոր? Չեմ կարող ասել, ով է մեղավոր, եթե գլխավոր օղակը չի աշխատում, մնացած բոլոր ստորաբաժանումները իրենք իրենց հերթին չեն կարող ապահովել, ոնց որ գլխուղեղը եթե չաշխատի, մնացած բոլոր օրգանները չի աշխատելու։ Մտածում եմ, որ ամեն մեկը իր հերթին մտածում է առաջնահերթ իր անվտանգության ու ապահովվածության համար, հետո նոր կստացվի, ժողովրդի համար մի բան անել կստացվի, չի ստացվի, դե ոչինչ։ Այս դեպքում գլխավոր օղակը ով է։ Ով է պատասխանատու։ Ինչպես նշեցի, գլխավոր օղակը, եթե այսպես ասած, գլխավոր օղակը պիտի որ վարչապետը լինի, բայց ինքը իրավասու չի այդ ֆունկցիան ապահովելու։ Վտանգի գլխիների շկայնացա։ Իսկ ով է մեղավոր երկիրը այսպես վտանգի առջև կանգնեցնելու համար? Ղեկավարը։ Փաշինյանը։ Ղեկավարը, լավ ղեկավարը ունենք, դրա համար ժողովրդին տեր ենք այնեմ։ Էլ ինչ ասեմ, Հազիվ ջան, էլ բան չկա ասելու։ Ինչ խորհուրդ կտայիք Նիկոլ Փաշինյանին այս դեպքում? Ինքը կտայի, որ մի քիչ կողը կուշտ է նայեր սամանի բերանը, որ ժողովուրդը մի քիչ հանգիստ ապրեր, այդ կամ բան։ Ոնց կասես, որ ամտագը, որ այնտեղ թուրքը խփմած, այնտեղ զոհերը նորից շարունակվում, ոնց կարաս ասես ամտագը։ Ինչո՞ւ կարաս ապահովես, որ ամտագը։ Իսկ երկիրը վտանգի առջև կանգնեցնելու համար ո՞վ է մեղավոր։ Ժողովուրդը։ Ուրիշ ոչ մեկ, ժողովուրդը։ Ինչ պետք է անի ժողովուրդը, որ չի անում։ Նորմալ մի հատ քաղաքականություն որոշել, որ սա բաները չլինի երկրում։ Նորմալ մարդ, մի հատ նորմալ անձնավորություն լինի, որ կարնա Դեմիրճյանի նման մի հատ մարդ լինի, որ կարնա երկիրը ղեկավարը հույս չկա, ոչ էլ հավատքը, ոչ էլ սերումը կրթություն կա այս կյանքում։ Հեղափոխությունից հետո ընտրություններից առաջ Նիկոլ Փաշինյանը ասում էր ժողովուրդ, ես ձեզ անվտանգ ու խաղաղ երկիր կպարգևեմ, խաղաղություն կբերեմ։ Զգում եք, որպես երկրի քաղաքացի, ձեր մաշկի վրա այդ խաղաղություն ու անվտանգությունը։ Ախեր ժմարտը մենակ ինչ անի, մտի օգնեն։ Ո՞վ օգնի, օրինակ դուք ինչով եք պատրաստ օգնել նրան։ Իմ ձեռը ճար չկա, ղեկավարությունը պետք է օգնի։ Հապա ղեկավարությունն էլ ինքն է այսպես գլխին։ Մենակ չի կարա, բա հազար օգի, նախարարու ես մինչեր կան, թող օգնեն, մենակով արդ չի լուծվի։ Մեր ղեկավարությունից է կախված ամեն բան, թե ղեկավարը լավ ղեկավար լինի, ամեն ինչ լավ կլինի։